ես քայլը հանձնազոր քայլա որ արվել է Արտանի կողմից եկեք ի սկզբանե մի փոքր դիտենք այն դա հերոսը դա կոչում չի որ դուքն ամբողջ կյանքով ես դա արա կա որ այդտակ մենք անում ենք մյուս բան մի կարող ենք այդ դրսևորել հերոսությունը դա վիճակ չի որ ինտելեկտուալ ամբողջ կյանքով մենք ես բանի ես կարող եմ հերոսություն ունենալ եւ մյուս բանի ես կարող եմ բոլորովին այդ կերպից դրսևորել սա մարդու դրսևորումներից մեկն է մենք այնտեղ ունենք հերոսներ, որոնք որ անձնազողության գնացել են։ Ոսկի մեջ, երբ որ ասվեց մամուլի ասումը ստեղծեց այդտեղ, իրենք իրենց ոսկի մեջ նույնիսկ բարը թողեցին, որը ապնկալում էր ենթագիտակցաբար իրենք հավատում են, որ իրենք նահատակ իրենց չգիտեմ, հա նահատակության վրայով ամուշ պետք է ստեղծվի, այլ չէ, այսպես ինչ-որ բան ասվեց, հիմա կարող է չգիտեմ, բայց ի սկզբանե նրանք պատրաստ էին այս տարին, ի սկզբանե գնացվեց անձնազողության, այս անձնազողությունը լինում է, որ ալտերնատիվ ճանապարհ չի տեսնվում, հա, սա մի ճանապարհի, հա, երկնում, այսինքն ես մարդիկ մի ճանապարհ տեսա դիտողությունը։ Լույս ջուր անջատել է հիմա դա հումանիստական ատրի, իհարկե հումանիստական չի, իհարկե լավ չի, հա, բայց խաղի կանոնները, որը թելադրվել է, ի սկզբանե հումանիստական չի եղել։ Որ տղաները, որոնք գնացել են տարի, իրենք հումանիստական լուծում են տեսել, իրենք ագրեսիվ լուծում են տեսել, չէ՞, դուր գամ ես թե չէ, բայց չէ, լուծումը որպես որակային, մենք կարող ենք որակին որպես ագրեսիվ լուծում, միգուցե դա հարամի, միգուցե մղումները հայրենասիրական են, բայց գործողությունը ագրեսիվ գործողություն է եղել, եւ պատրաստ պիտի լինեին ակնկալել նույն ագրեսիվ գործողությունները, նաեւ իշխանության կողմից, որը այսօր տեղի հումանիստական չի, ես անձամբ ես դեմ եմ կամայական տիպի բռնությանը։ Դա կլինի փոքր ձեր գրավել, թե հյուս անջատել կամ չի դեմ, թե չտարուտելու, հա, կամայական տիպի բռնությունը ինձ համար ընդունելի չի։ Բայց մարդիկ ունեն գաղափար ու համարում են, որ ես բռնության պարես հարցելություն։ Այդպես է։ Ցավը էլ եմ ասում, հա, որ ոչ ներսում մտնող տղաներ ունեն ինտերեսում, որը որ միանպատ փախը դիպքը և դիրնդակում ցույց տվեց էլի մամուլի ասումիսի ժամանակ, որքան լարվածություն կար հոգեբանական ներսում, որքան մարդիկ իրար են պահպանում իսկ լարվածություն կար հոգեբանական ներսում, այսինքն իրանք թե են կերտվում բավականին լարված իրավիճակ։ Եվ դրսում ժողովրդն են լարված իրավիճակում և ժամանակի ընթացքում ձերների հետ հավատ կապելով ու հետո չստանալով իր սպասումները, այսօր լիդեր չի ընդունում։ Եվ ոստիկանությունը չունի այսօր պատրաստություն։ Չկա ոստիկանություն, ասել եմ, կազմակերպ իշխանություն, չկա այն մեկը, որը որպես լիդեր հանդես կգա, փորձի ինչ-որ ձևի իշխանության խոսք ասել, ինչ-որ բարձի կարգը, ինչ-որ ձևի հասկացա, դրանց դիալոգի ոչ թե լարվածությունը, ինչպես մեկը լարվածությունը գնանում, երեք չէ առաջորդը, կորենացիում շատ ավելի քիչ մարդ կար, երեք բավականին մարդ կար, թե ու բավականին դուրս բողոքում էր արդարացում, ու սա գնալով ուժեղանալու է լարվածությունը, որտեղ դիալոգ չկա, առաջարկ չկա, լուծում չկա, իսկ լուծում տվողը մենք չենք ասել, լուծում տվողը այս իշխանավորներն են, լուծում տվողներից մեկը դա արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանական ծառայությունն է, գործունն են այդպիսի մարդիկ, որոնք կոչվում են միդիատորներ, հա, միդիատորներ, հա, մարդիկ որ այդպես են կոչվում, բայց ես դրանցից ոչ ոք չտեսա, որ միջնորդ, պրոֆեսիոնալ միջնորդ